Կառույցի եւ անձնապես նկատմամբ պակաս կամ ուտա պայմանավորում են զուտ նաեւ այն անձամբ, որ դուք գլխավոր դատա խազի ընկերուհին եք, ձեզ բացառապես ընտրել են ԿՊԱ-ականները եւ ասում են, որ դուք բացառապես ԿՊԻ մարդու իրավունքների պաշտպանն եք եւ չեք արձագանքում շատ ժամանակ այդպիսի իրադարձությունների եւ դեպքերի, որոնք կապված են լինում ընդդիմադիր քաղաքական գործիչների, ընդդիմադիր լրատվամիջոցների ներկայացուցիչների, դուք այդ կերպ ինչեւ երբ եք պաշտոնավարելու, երբ է ձեզ տրվելու լիարժեք ազատություն։ Նա ես չեմ աշխատում ընդհանրապես պոպուլյարություն ձեռք բերելու համար, սա հատուկ կուզանամ շեշտադրել։ Ինձ ընդհանրապես, անկեղծ ասած, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում հանրային առումով պոպուլյար լինելը, որովհետև ես նաև իմ ապագայի համար, ինչպես նախկինում, ինչպես այժմ եւ նաեւ ապագայում պատրաստվում եմ մասնագիտական գործնությամբ զբաղվել եւ մասնագիտական գործնության շրջանակներում թե նախկինում, թե այժմ եւ թե հույս ունեմ ապագայում միշտ էլ հաջողություններ թե ունեցել եմ, թե հույս ունեմ ունենալու եմ, բայց դա իմ աշխատանքից է կախված առաջին հերթին։ Հետևաբար իմ աշխատանքը ամբողջապես պրոֆեսիոնալ դաշտում է, աշխատանքը լրիվ համապատասխանում է մարդու իրավունքների պաշտպանին եւ օմբուդսմանական հաստատության մանդատին վերաբերելի չափանիշներին։ Այն հարցադրումները, որոնք բարձրացնում եք, թե լրագրողները կլինեն, թե շատ դեպքերում պարզապես հարց ներկայացնողները, ընդհանրապես վերաբերելի չեն պաշտպանի մանդատին, իսկ երբեմն հարց են բարձրացնում հարցերի ուղղությամբ, որոնք ընդհանրապես չեն համապատասխանում պաշտպանի մանդատի մեթոդաբանությանը, նաև միջազգային չափանիշներով սահմանված։ Մնացալ հարցերի վերաբերյալ ընդհանրապես պատշաճ չեմ համարում նույնիսկ արձագանք տալը, որովհետև էթիկապես նույնիսկ կորեկտ չեմ համարում։ Հիմա ասեն, հիմա երեկվա ձերբակալություններով դուք ձեր մանդատի շրջանակներում կամ ձեր թիմակիցները մարդու իրավունքների պաշտպանի որևէ գործառույթ իրականացրել են թե ոչ։ Թիմակից ի նկատի ունեք մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչները, իսկ ինչու միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հիշատակեցիք, միգուցե այլ թիմակիցներ փորձեի հիշատակել։ Կխնդրեմ ինձ ուղղող նաև հարցերը ուղեք էթիկայի շրջանակներում, որովհետև նկատել եք, որ ես բոլորին եմ էթիկայի շրջանակներում պատասխանում։ Շատ լավ, ձեր աշխատակազմի ներկայացուցիչները թիմ, նկատի ունեմ ձեր թիմը, MIP-ի, որևէ գործառույթ իրականացրել է երեկվա ձերբակալությունների մասով։ Հատկապես, որ ինչպես գործընկերս նշեց, այնտեղ կան նաև անչափահասների մայրեր եւ այլն, իմ խոսքը գուցե ինչ-որ գործառույթ ունեք։ Մենք ունենք 3 հիմնական գործառույթ, փորձեմ նաև իրազեկման տեսանկյունից ներկայացնել։ Եթե ունենք մի քիչ առաջ նաև դիտիկին մանացնեմ։ Նաև որպես երեխեք եսպես մեջ կոնկրետ պատասխանեք դիտիկին Մանասյան։ Ձերբակալվել են արդյոք մայրեր, ովքեր մանկահասակ երեխաներում են։ Հարգելի գործընկերներ, ես որպես մարդու իրավունքների պաշտպան տեղեկատվության ներկայացման սուբյեկտը չեմ, կարող եք դիմել իրավասու այլ մարմիններին եւ ստանալ այդ տեղեկատվությունը։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի գործառույթներին, այս դեպքերում 3-ն են, նաեւ որպես իրազեկում, քանի որ սովորաբար հարցերը ուղղվում են պաշտպանի մանդատին ոչ վերաբերելի դիտանկյունից։ 1. Ստանալ բողոք եւ բողոքի քննարկման ընթացակարգ իրականացնել, այս դեպքում կարծես թե չենք ունեցել։ Երկրորդը, մարմինների հետ վարել գրագրություն։ Մենք այդ գրագրությունը արդեն իսկ նախապատրաստում ենք, այսինքն այդ ուղղությամբ, գրագրություն վարելու ուղղությամբ բնականաբար աշխատանքներ, քայլեր ձեռնարկել ենք։ Երրորդը, այցելել համապատասխան անձանց, այցեր դեռևս մենք չենք ունեցել, բայց անհրաժեշտության պարագայում բնականաբար իրականացնելու ենք։ Սա որպես իրազեկում նաև մնացավ դեպքերի հետ։ Այսինքն բոլորի դեպքում անխտիր լինում են ցանկացած ձերբակալված կալանավորված անձանց։ Ոչ, այց իրականացնում ենք հիմնականում այն դեպքերում, եթե օրինակ ունենք բողոք եւ իմ գնահատմամբ, նաեւ ընդհանուր թիմի գնահատմամբ այցի անհրաժեշտությունն առկա է, այց ունենում ենք նաեւ այն դեպքերում, երբ բողոք առկա չէ, բայց իմ գնահատմամբ կարիք կա այց իրականացնել։ Այդուհանդերձ Տիկին Մանասյան, ձեզ մտահոգում են այս համատարած կալանավորումների փաստերը եւ ընդհանրապես այդ մշակույթը։ Ես ընդհանրապես կալանքի ինստիտուտի հետ կապված բազմիցս եմ նշել, որ անհրաժեշտ է շատ լուրջ ոչ միայն քանակական, այլ նաեւ որակական ուսումնասիրություն իրականացնել, քանի որ կալանքը պետք է կիրառվի բացառիկ դեպքերում։ Հայաստանի Հանրապետությունում մենք կարծես թե ունենք շատ դեպքերում փոքրինչ այլ իրավիճակ, նաև թվային, ցուտ քանակական տվյալները հաշվի առնելով։ Ես ոչ թե կասեմ, որ ավելի շատ կալանքն է կիրառվում, այլ կալանքը բավականին մեծ քանակությամբ է կիրառվում, ինչը բնականաբար հարցերի տեղիք է տալիս։ Ինչու՞ չէ բարձրացնում։ Օրինակ եմ վերում Ալես Սիմոնյանի «Մեղքով կնոջ» կալանքը, ըստ ձերբակալ
նրան ձերբակալել են, որպեսզի ցուցում կարողանան վերցնել այլ ձերբակալված անձանց վերաբերյալ, մասնավորապես էկոնոմիկայի փոխնախարարի եւ այդ նախարարությունում աշխատող մեկ այլ վարչության պետի հետ կապված։ Բնականաբար կալանքը պետք է կիրառվի բացառապես այն հիմքերի եւ այն նպատակների համար, որոնք օրենքով են սահմանված, եւ եթե ողջամիտ տվյալներ ձեռք բերվեն, նաև արժանահավատ տվյալներ ձեռք բերվեն այլ հանգամանքներով կամ այլ հիմքերով կալանքների կամ ընդհանրապես ազատության զրկման դեպքերի կամ էլ իրավունքը սահմանափակելու այլ դեպքերի մասին, բնականաբար դա իրավաչափ չէ, ինչ վերաբերում է Վահե ջան ձեր այն դիտարկմանը, որ ես կալանքի վերաբերյալ խնդիրները չեմ բարձրացնում, ես պիտի նշեմ, որ կալանքի վերաբերյալ խնդիրներին ես խոսել եմ թե իմ ընտրության փուլում, թե դրանից հետո անընդհատ, հետևաբար չեմ կարծում, որ այդ դիտարկումը տեղին է, բայց կխնդրեմ ես քանի որ արդեն